խաղի մասին։ Նախ շնորհավորում եմ տղերքին, մեր թիմին, շատ կարևոր հաղթանակ էր, կասեք նշեին նաև կամային։ Դրաները բնավորություն ցույց տվեցին, խաղի ընթացքում մնացին 10 հոգով, երիտասարդ դարպասապահ հենում դաշտ դուրս եկավ, ճիշտ է մի քիչ լարվածություն կար, բայց ընդհանուր առմամբ վստահ խաղ ցուցադրեց, ու տղաները էլի ու կրկնում մի մաս ժամանակ ֆուտբոլում, որ պետք է կանք դրսևորես, այսօր տղաները ցուցադրեցին կանք, ու իհարկե 4-րդ գնդակը երևի ավելի թեթևացրեց լրացուցիչ 8-րդ մրցավայրում ծավալած ժամանակ։ Արսենիկ, ծավալեց դեր գործունեությունների շուտ շուտ դե այն ինչ որ տեսանք մենք բոլորս այսօր մարզադաշտում հնարավոր է, բայց կային պահեր, որ մի քիչ վիճելի է, ու դրա համար տեսագրությունը կնայենք ու հետևություն կանենք, խորհրդակցենք ակումբի ղեկավարության հետ։ Կա դու կարծիքով հիմա երկու մարդ դե ֆուտբոլ է, որ ցավանելին է սխալում, բայց կարող է սխալը, ասենք եթե իմ կարծիքով սխալ էր կարմիր քարտի հետ կապված, հնարավոր է դեղինով սահմանափակվել։ Ամեն դեպքում կարող էր ճակատագրակ ընդունել ու միավոր գործենք, բայց այլ կրկնեմ, դա առաջնային չի, սկզբունքային չի մրցավարների գործողությունը, ինչ որ դատել կամ ասել իրենց մասին։ Բրունիկը երկու գոլ խփեց միանտել փոխանցում, ոնց որ լավ խաղ, շատ լավ խաղացող է գտել, դուք ինչ կարծիք ունեք ու հնարավոր արդեն իրա շուրջ ավելի շատ խաղ կարծեք։ Դե ինքը այն կարգի ֆուտբոլիստը, որ նախորդ մրցաշրջան բազմիցս այդ նշել էր, մենք այդ կարգի ֆուտբոլիստի կարիք ունեինք, ու ակումբը գտավ, հեշտ չի նման ֆուտբոլիստների իրավել, բայց ինքը համալրել է հենց չեմպիոնի կազմը, ու այս իր համար էլ շատ մեծ առաջընթացա։ Խաղի շուրջ, իրա շուրջ կառուցելը մի քիչ հարաբերական, որովհետև ինքը այն կարգի ֆուտբոլիստը, որ ինքը խաղի մեջ մտնում է, ինքը շատ լավ խաղ հասկանում է, զգում է, հենց իրավիճակներ կան խաղել, որ ինքն այն ստիպում, որ իրանով խաղ, շարունակություններ գրող իրենով։ Բայց գոլ խփելը արդեն գործը նորմալ երևույթ է։ Իհարկե շատ ուրախ եմ, որ երկու գոլ խփեց, բայց ավելի շատ վարպետորեն գոլային փոխանցումը կատարեց։ Եվ Էդգար Մանուշյանը այսօր այդպիսով շքար դիտել որոշվում։ Էդգարը մի քիչ խնդիրներ ուներ, առողջական վնասվածքներ, հիմա արտահարկեր դիրը մեկներ մի քանի օրով, էդ էր պատճառը, որ այսօր այդպիսով չկա, դժվարանում պատակով։ Ա